Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում նախագիծը, որը վերաբերվում է Վրաստան էլեկտրական զուգահեռ կապի ընդհանուր, այսպես ասած, վարկային համաձայնագրի մեկ վարկային կտորին, այնը 75 միլիոն եվրո անց վարկային կտորին։ Այս վարկային համաձայնագրով նախատեսված է կառուցել Հրազդանի տարածաշրջանից, մասնավորապես Դդմաշեն տարածքից մինչև Վրաստանի սահման էլեկտրահաղորդման գիծ, Դդմաշենում ենթակայան 400-220 կիլովոլտ լարման և այրումում Հայաստան-Վրաստան սահմանին փոխակերպիչ կայան, որը հնարավորություն կտա Հայաստանին միաժամանակ Հայաստանի էներգոհամակարգին զուգահեռ աշխատանք ապահովել և Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի և Ռուսաստանի հետ միաժամանակ, որովհետև Վրաստանը Ռուսաստանի հետ մեկ էներգոհամակարգում է գտնվում և սինխրոն է աշխատում։ Ծրագրի կարևորությունը կայանում է նրանում, որ սա նախ առաջին հերթին անվտանգային խնդիր է լուծում, մեր համակարգը այս պահին միայն կապված է սինխրոն կապով Իրանի հետ և ցանկացած ցնցումներ իրանական և հայաստանի էներգոհամակարգերի կապի միջև կբերեն ծանր հետևանքների և բացի այդ սա հնարավորություն կտա մի շարք օրենքներով ամրագրված էլեկտրաէներգետիկական համակարգի շուկայի ազատականացման խթանող դեր։ Այս պահին մենք ունենք շուկան ազատականացնող օրենքներ, սակայն դրանք չեն գործում, որովհետև եթե ցանկացած սուբյեկտ ուզենա հոսանք ներմուծել կամ արտահանել դեպի Վրաստան, դա բազմաթիվ տեխնիկական խնդիրներ է առաջացնում և ռեժիմային խնդիրներ է առաջացնում, իսկ այս ծրագրի իրականացմամբ այդ խնդիրները կվերանան։ Բացի այդ, ինչ ենք մասանումների ժամկետի երկարացնում, որովհետև նախորդ կառավարության կողմից ժամանակավորապես կասեցվել էր ծրագիրը և չէր իրականացվում, որպեսզի գնահատվեր դրա տեխնիկատնտեսական արդյունավետությունը և այլ հնարավոր իրականացման մեթոդները։ Երկու տարվա քննարկումների արդյունքում պարզվեց, որ այլ ավելի մաչելի իրականացման հնարավորություն չունենք և բացի այդ մենք պետք է մեր գործընկերների առաջ կատարենք մեր պարտավորությունները այնի 4 երկրների միջև Իրանի, Հայաստանի, Վրաստանի և Ռուսաստանի էներգոհամակարգերի կապող ուղին պետք է հանդիսանա և 2025 թվականին մենք ունենք նաև պարտավորություն ինտեգրվել ԵԱՏՄ ընդհանուր էներգետիկ շուկային, որն առանց այս ծրագրի իրականացման անհնար կլինի իրականացնել։ Բացի այդ, մենք գիտեք, կառուցում ենք Իրան-Հայաստան երրորդ էլեկտրահաղորդման գիծը, որի աշխատելու համար խիստ անհրաժեշտ է, որպեսզի ծրագրի մաս կազմող Դդմաշեն ենթակայանը կառուցված լինի։ Չլինելու պարագայում հնարավորություն չենք ունենա գիծը վերագործարկել, գիծը գործարկել, ինչը կբերի շատ վատ հետևանքների մեր էներգոհամակարգի համար, քանի որ մեր վերջին տարիների ռազմավարության համաձայն կառուցվել են բազմաթիվ կայաններ, որոնք և շարունակում են կառուցվել, որոնց հիմնական շեշտը լինելու է արտահանումը և ռեժիմների պահպանությունը։ Առանց այդ գծի շահագործման, առանց ծրագրի իրականացման դա հնարավոր չէ։ Բացի այդ, մենք ունենք նաև խիստ ժամկետներ, մինչև նոյեմբերի 30-ը ծրագրի մասանների ժամկետը չերկարացնելու դեպքում, այս պահի դրությամբ KfW բանկի կողմից ունենք առաջադրված ստուգանքի չափ մոտ 16 միլիոն եվրոյի չափով, որը կարող է իրականություն դառնալ, բացի այն, որ չենք կարող իրականացնել ծրագիրը ամբողջությամբ։ Ծրագրի ամբողջ արժեքը այս պահին գնահատված է 182.2 միլիոն եվրո։ Կարծում եմ, եթե մենք նայենք տնտեսական տեսանկյունից, պետք է հաշվի առնել ոչ միայն ծրագրի եկամտաբերությունը, այլ այն վնասները, որ չենք ունենանք ծրագրի չիրականացման դեպքում, այսինքն են բոլոր կայանները, որոնք կառուցվել են և կառուցվում են վերջին տարիներին և կառուցվել են, այսպես ասած, վճարիր կամ գնիր կամ վճարիր սկզբունքով, մենք կշարունակենք նրանց և կսկսենք տուգանքներ վճարել, դրանք վերաբերվում են արևային կայաններին, դրանք վերաբերվում են ջերմային կայաններին, կշարունակենք տուգանքներ վճարել, սակայն չիրացնելով նրանց կողմից արտադրված էլեկտրաէներգիան։ Այսինքն մի քանի տարվա ընթացքում մենք վարկային միջոցներից առավել տուգանքներ կվճարենք, չունենալով նաև իրականացված ծրագիր, որը նաև տեխնիկական առումով մեզ խիստ անհրաժեշտ է։